Կործանում 2013 թվականի հունիսի 25-ին Գեղարքունիքի Գանձակ գյուղի բնակչուհի Հասմիկ Խաչատրյանը ոստիկանության գավառի բաժնում հանցագործության մասին հաղորդագրություն է թողնում։ Հայտնի Բախտագուշակ Վարսիկի հարցը տեղեկացնում է, որ տարիներ շարունակ բռնությունների, ծեցի և խոշտանգումների է ենթարկվել ամուսնու Սարգիս Հակոբյանի կողմից։ Ապրել եմ Գանձակ գյուղում, գավառի գյուղերի մեծամասնությունը, եթե ինչ-որ մի տղայի ուզում են ամուսնացնեն, հետաքրքրվում են, թե ում աղջիկ պիտի ուզեն։ Երբ որ 10-րդ դասարան վերջացրել էի, առաջ տարին էր, որ պիտի համալսարան ընդունվեի, եկան մեր տուն Սարգիսի ծնողները, իմ ծնողներից իմ ձեռքը խնդրելու։ Ծնողները Բախտագուշակ Վարսիկն էր, նշանվեցի 17 տարեկանում, 9 ամիս հետո ամուսնացանք, հարս գնացի, հարսանիք արեցին, շատ լավ, ճողջող, ձևական, ամեն ինչ լավ է, իրենք էլ ֆինանսապես լավ էին, դրսից ամեն ինչ շատ լավ էր երևում։ Ամեն անգամ Սարգիսը ինձ մեքենայով էր տեղափոխում տեղից տեղ, սկզբնական շրջանում ամեն անգամ մի նոր զգեստ էի հագնում, բայց դա մենակ դրսից էր նայվում, որովհետև տանը ամեն անգամ ստորացում, նվաստացում, խի դասարանի տղային բարև տվեցիր, խի քերոտ տղան եկավ, դու ժպտացիր իրեն, ասեցիր, որ վայ ախպեր ջան, քեզ կարոտել էի կամ ինչ-որ մի բան։ Ամեն ինչը սկսվեց դրանից։ Սարգիսը խանդոտ է, ինչպես ասում են, դու այնպես պիտի շարժվես։ Հյուրաշատ տուն էր, որովհետև հաճախորդները ամեն անգամ գալիս էին, այնտեղ հաճախորդների կարծիքն էին հաշվի առնում, դու պիտի միշտ այսպես կազմի մեջ լինես, որ ամեն անգամ գալիս են քեզ գնահատելու, թե Վարսիկի հարսը ոնց նա, լավ նա, վատ նա, խելոք հա, ինչ խոսեց, ինչ բառ ասեց, եւ հնարավոր էր այդ բառը սկսեին վերլուծել, դու ինչ իրավունք ունես տանը հյուր տղամարդա եկել, դու խոհանոցի դուռը բացես, բարև տաս մարդկանց, եթե հանդիպում ես, եթե ուզում ես բարձրանաս երկրորդ հարկ, դու քո գլուխը կախի, բարձրացի, եւ նման չնչին բաները մեր տանը վեճ էր, եւ ամեն անգամ վեճը դառնում էր ծեծ։ Կես ուրես կամ հարազատներս ասում էին, որ ոչինչ սկզբնական շրջանում են, նորեք իրար հետ ապրում, այդ դժվար շրջանը կանցնեք, խանձնել կանցնիր, արդեն իրար կսկսեք վստահել, ամեն ինչ լավ կլինի։ Ամենաառաջի վեճերը նրանում էր, որ ես չպիտի տանա սպորտային հագուստ հագնեի, ես պիտի խալաթ հագնեի, եւ ամենաառաջի դեպքը ծեծը եղավ նրա վրա, որ ես խալաթ չէի ուզում հագնեի։ Ստիպում էր, որ պիտի դու ես խալաթը հագնես։ Ասեցի, չէ, չեմ կարա, ես չեմ կարա այդ խալաթը հագնել, որովհետև կյանքումս խալաթ չէի հագել, եւ ծնողներս ինձ հարցրել էին ազատ կեսօր էր, երբ որ վեճը եղավ, իրիկուն խմած եկավ, ես գործ էի անում, պիլասոս էի անում, խփեց պիլասոսը, փոխեց, քաշեց մազերից, քաշքշեց, ծեծեց, ասել եմ ես պետի հագնես, քալերս տանն էին, եկան ջղայնացան փեղի ես ծեծում, ասավ, որ ինձ լեզու է տալում, ես բան եմ ասում, ինքը ասում է, չէ, ես չեմ կարա հագնեմ։ Ասացին, որ ճիշտ ես անում, կեսրարս ասավ, ճիշտ ես անում, Սարո ջան, բերան լեզուն մի մետր կլինի, վաղը չես կարա պարտկես իրան, կլինի հարևանի հարսը, կբաժանվեք, դե ես ձեն չհանեցի, որտեղ բոլորը ասեցին, դու մեղավոր ես, ոնց որ ես էլ մտածեի, որ ես էլ մեղավոր, հա, պետք չէր, լավ ասում էր խալաթակի, ամուսինս էր, ուրեմն պիտի հագնեի։ Համալսարան էի սովորում այդ ժամանակ, գալիս էր, դուռը բացում էր լսարանի, ուրեմն դու այդ րոպեին չվայմար, ես լսարանի դուռը բացեցի, փակեցի, ուրեմն դու պիտի դասից թողեիր, դուրս գայիր։ Լավ ասացի, եթե արդեն հաջորդ անգամ դուռը բացես, ես դուրս կգամ։ Դուրս եմ գալիս, ասում ախի, հելարի կար, քեզ ուզում իր այդ ամբողջ կուրսի դեմը ցույց տայիր, որ քայլում ես։ Այսինքն ամեն մի չնչին բաներից ինքը կռիվ էր անում, 20 տարեկանում աղջիկս ծնվել է, մի քիչ ուշ եմ ունեցել երեխային, դու հիվանդ ես, դու պրոբլեմ ունես, բայց ես ոչ մի պրոբլեմ չունեի, երբ որ հղի էի, այդ ժամանակ ասեցին, որ դու տալիթ հարսանիքի կասը դգողացել ես, տարել ես, տվել ես քրոջդ կեսրարի տունը, դու գող ես, այդ ժամանակ գնացի մեր տուն ու ասեցի, որ չեմ գալու, մինչև ձեր կասետը ձեր տանից չգտնենք։ Զանգեց կեսօրս, գիշերա ժամը 1-ին, թե հելարի, մեզ խայտառակ մի արա, գեղով մեկ խայտառակ կլնենք, դա ի՞նչ իրավունքի տերես, դու հելը գնացել ես, որ տունը խոսակցություն ալնում, հելին գնում ես, եկավ Սարգիսը ինձ բերեց տուն։ Այդ ժամանակ հայրս Ռուսաստանում էր, ես նորից եկա տուն, նորից ոնց որ այսպես սկզբնական շրջանում մեղմացուցիչ, բա լավ կգտնենք,
հնարավորատու չես տարե, բայց մի շապատ անցնում էր, էլի նորից ենտեղ մեր աղջկան կնեղեն, մեր աղջիկն էլ ուրիշի տան մեջ ա հարս, դու գողացար մեր աղջիկան դժբախտացրեցիր, դա վեճ էր ստացվում, դա սկսում էին ինձ նեղել, սկսում էին ինձ նվաստացնել, ով որ ես էդ տան մեջ ոչ ոք եմ։ Երբ որ հայրս եկավ Ռուսաստանից, խոսեցին, պապաս ասավ, ես չգիտեմ, ասավ, դուք ոնց եք մտածում, բայց եթե իմանամ իմ աղջիկը գող ա, ես իմ տան մեջ չեմ պահի։ Եթե իմանում եք ձեր հարսը գող ա, խիեք ես տան ժամանակ պահել, տվեք, ես տան եմ իմ աղջիկան, ես գիտեմ, որ իմ աղջիկը գող չէ, բաչե Հասմիկը մեղավոր չէր, կեսրարս ասավ, իրա մերն ու քուրը իրա բերանը լեզու էին դնում, ուզում էին շեղեին իրանց կողմը, ես իմ հարսից գոհ եմ, ինքը մեր տան աղջիկն ա։ Աղջիկս ծնվեց, մի տարի հետո տղա ունեցա, աղջիկս լսողության խնդիր ունի։ Հղի ժամանակ էլ էր ծեծում, խփում, ասում էին քուրդ կարմրախ դերընգետ ու գնացիր քրոջիցդ կպար, եկար, դրա համար էլ այդպես եղավ, բայց այդ ժամանակ ես մեր տուն չէի գնում, որովհետև արգելել էին։ Սարգիսի համար սովորական երևույթ էր արդեն ինձ ծեծելը, եթե ես էլ մեղավոր չէի այդ ժամանակ, ինքը բարկացած էր, ինքը պիտի ինձ չափալաղեր, եթե տնեցիների վրա էր բարկացած, հաստատ տեղ ես էի ծեծուտում։ Երբ որ հարցնում էի, խի ես խփում ինչ եմ արել, ասում էր, լավ եմ, մարդիդ եմ, նեղվում ես, որ խփում եմ, եթե ես պիտի ասեի ինչի ես խփում, ինքը ավելի էր կատաղում, եթե ես ձեռքս տանեի դեմքս պաշտպանելու, ինքը աշխատում էր, որ ավելի շատ դեմքիս խփեր, այդպես ապրում էի, չգիտեմ, մտածում էի դա իմ կյանքը, եթե ասեմ ամեն օր չափազանցված կլինի, բայց եթե շաբաթվա մեջ հաճախականությունը շատ էր 3-4 անգամ էր, հա, երբ որ ինքը խմած էր լինում, արդեն իմ մոտ մեծ տագնապ էր, ես վախենում էի, եթե ինքը 12-ից արդեն հուշերտուն գալիս, ես գիտեի, որ 12-ը անցավ, հեսա ինքը արդեն գալույա, ինձ ծեծելույա, կարևոր չի ես այդ օրը ինչ եմ արել, ինչ չեմ արել, ինքը հաստատ մի պատճառ գտնելու էր, առավոտ արթնանում էի, ինչ կլինի այսօր, որ հանկարծ իրիկունը ես չծեծվեմ։ Վարսիկ ասում էր, դու պիտի մարդուդ հասկանաս, մի քիչ ճարպի կլնես, հասկանաս, տեսնես ինքը այդ րոպեին ինչ ա ուզում, այդ րոպեին հասնես, այդ րոպեին երեխի ձենը կտրես, տալերը տել մի լավորի չեն, տես հարևանի հարսին ամուսինը նենց էր ծեծե, որ ինքը տեղաշորով պարկած էր եղել, ընտանիքդ պիտի պահես, ոչ մեկին չասես, ամոթ ա, ոչ մեկը քեզ լավը չի բերի տա։ 9 տարի ապրեցինք իրար հետ այդ վիճակով, օր-օրի ավելի շատ էր նվաստացումները, ստորացումները, ոնց որ ռոբոտը լինեի, ամեն անգամ սպասում էի, թե այս անգամ ինչի համար պիտի ծեծ ուտայեմ, ամեն ծեծից հետո սպասում էի, որ առավոտ ես կմեռնեմ, չգիտեմ, դժվար էր, մի անգամ էլ ինձ այնպես ծեծեց, գիշեր էր, խմած եկավ, եկավ, տեսավ աղջիկս ընկել էր, դեմքը քերծվել էր, նայեց, տեսավ, ասավ, էս ինչ ա եղա, ասի երեխան ընկել ա, բա որ զանգեցիր, խիչ ասեցիր, ասեցի ինչ ասեի, բա ընկնելուց սենս չի լինի, ինչ ա եղա երեխան, ու չափալաղեց, ես գոռացի այդ խփելու, ու սկսեց ծեծել, աթոռը խփեց մեջքից կոտրված փայտից աթոռերը, այդ աթոռի փայտով ծեծեց, անզգայի նման խփում էր, ես էլ էի արդեն անզգայացել, չէի զգում, թե ոնց ա ծեծում, բայց չէի կարող փախնել, անկեղծ ասած, երբ որ առավոտ աղջիկս ինձ քաշեց, անզգայի նման քնել էի լուսադեմին, արթնացել էր աղջիկս, ինձ թևիցս քաշեց, ես աչքերս բացեցի ու իմ համար զարմանալի էր, որ ես արթնացել եմ, ամբողջ պատերը սպիտակ պատերը արյուն էր, այդ ժամանակ այնքան վատ էի, գիտեին, որ կմեռնեմ, պարկել էի անկողնով, աչքերս չէր բացվում, գլուխս արնահոսում էր, գլխիս լրիվ սպիներ էր, քիթս էր, գլուխս էր, ձեռքս էր, մեջքիսս ոսկորներն էր, չէի կարողանում շարժվեի, քայլեի, նույնիսկ որ ուզում էի շնչեի, չէի կարողանում, որտեվ այս մասերս լրիվ ցավում էր, տնեցիները չէին գալիս գնում մեր տուն, հա, հազարից մեկ պապաս էր գալիս, հյուրի նման նստում գնում էր, հիվանդանոց չտարան, բայց գիտեին, տալիս, ասում էր, ես վերքերը կթարախակալվի, ես չի վերականգնվի, ես էլ չէի հավատում, որ կվերականգնվեմ ու կապրեմ, վերականգնվեցի, նոր գլխիս այդ վերքերը, վիրակապերը դու տալիս էր մշակում, այդ բինտը հանել էր, ու էլ նորից ինքը խմում էր, գալիս էր, ծեծում էր, մի անգամ էլ եկավ, զանգեց, դրանից մի քանի օր առաջ խփել էր դարպասները, կոտրել էր մեքենայով, որից բալանին ուզել էր, չէր տվել Սարգիսը, մեքենայով խփել էր դարպասը, ծառել էր, ու ոնց որ իրանց համար սովորական երևույթ էր, հայրը տվեց այդ դարպասները, որ տանեին նորից Սարգեին, զանգեցին, թե արես ցելոֆանները բացի կամ մտնեմ
տուն հայաթավ տույով, իչրա պացեցի, ինքը ինչպես միշտ խմած էր։ Եկա ոտենց կանգնել, ասում արի գնանք տուն, ասում չէ, ասում ես ինչ լոգշա, ես ինչ բանա, սաղ ինձ դուշման են, ասում խի ես տենց, ասում բա առաջի դուշմանը դու ես, ասում խի էլի, ինչի համար, ինչ ա եղել, բա խի էր դու զանգե Արմանին, Արմանն էլ տալիս տղեն, ա, կեսրարիստում շինարարություն էին անում, զանգել էի, որ կոֆե տաներ վարպետներին, տվեցի այդ կոֆեի ջազվեն բաժակներով երեխեքը տարան, այդ րոպեին ինքը եկավ, տեսա, որ երեխեքն են տանում, ասեցի, հա, զանգել էի, որ տեղ կեր ինձ օգներ բաժակները կոֆեյով տաներ վարպետներին, բա չէ, ուղղակի երեխեքին հանե բրախել իր, դու սան ուշադրության էիր, մատնե դրա համար, ես ինձ ասեցի, չէ, ինքը խփեց, խփեց, ես փախա, նորից ինքը եկավ, նորից սկսեց ոտերով խփել, ձեռքերով խփել, նորից կեսրար, կեսուր Սիչան, Վարսիկա, Համլետը, թե ինչ ես ուզում, էլ նորից խմել ես եկել, ես էս երեխից ինչ ես ուզում, բա լավ եմ անում, ձեր ինչ գործն ա, ու թողեց գնաց, ինձ բերեցին տուն, Վարսիկը բերեց, հարուստ դրեց դեմքիս, բայց ականջից սալուն էր գնում արդեն, չգիտեի ուր փախնեի, որտև ելք չկար, ինքը ամեն անգամ ինձ ծեծելուց ասում էր, եթե մեռնես էլ, թոկը կկախեմ վիզըտ, կասեմ գիժեր, իրան կախելա, որտև ասում էր, տեն մեզ ինչ ծանոթներ ունենք, տեն մեզ ինչ հերիտակից եմ դուրս գալիս, տեն մեզ ես ինչ որ անում եմ, ամեն ինչը ոչ քրեականորեն պատժելի էր իր համար, ոչ էլ որևիցե մեկին պատասխանատու էր ինքը իր արարքով, մի ժամ հետո էլ եկավ, էլ ինձ խփեց, գիտեի, որ էլ նորից իրա մի հարված դառնա մի քանիս, ու ես կարողա մեռնեմ, այդ մի անգամը փրկվեցի, բայց հետո արդեն կարողա մեռնեմ, փախա, այդ րոպեին միակ փրկությունս վազելն էր, ու չգիտեմ ես ոնց վազա, փախա, Սարգիս ներ կանգնած Վարսիկը, ու ես երկրորդ հարկից վազելը, գիտեք այդ րոպեին չեմ կարում հիմա այդ զգացողությունը, մինչև հիմա չեմ կարողանում հասկանալ, թե ինչ էր, համ վախ էր, որ հեսա ինքը ինձ կբռնի ու կսպանի, որտեվ ես իրա ձեռքս փախել եմ, գողում էր, ուր ես փախնում, բռնելու են, վիզիտ կտրեմ, դու ինձ ձեռքս փախնում ես, ու այն էր, որ ես վերջ էլ հետ չեմ դառնա, էլ այդ դժողքը չեմ դառնա, ժամը մեկն էր երևի, վազում էի, չգիտեի թե ուր եմ վազում, մենակ ճանապարհը դեմս բաց էր, ու ես վազում, բայց լսում էի, որ հետևիցս գոռում ա, ու ես հիմա զարմանում եմ, թե ես ոնց էի վազում այդ ժամանակ, որ ինքը ինձ չէր հասնում, ինձ շպրտեցի այդ գյուղի մեջ, գետա գնում, այդտեղ կանանչներ կար, վազա ինձ գցեցի այդ գետի մեջ, որ ինքը ինձ չգտներ, ինքը գնաց, երևի թե էլ չգտար, ահա ինչ եմ զգում այդ ժամանակի զգացողությունը, չգիտեմ, հետո իրա մեքենայից այն, գիտեք այդ ժամանակը գյուղում արդեն ժամի 8-ից, հետո դատարկություն ա, լույսերն անջատած, մեկ էլ իր այդ մեքենայի այդ գյուղի այս կողմով գնում ենք արդեն մեր հայրական տանս, այդ ժամանակ, երբ որ ես այդ գետի մեջ էի, կանանչները շատ են, կանանչներ, եղինջներ, մեկ էլ իրա մեքենան անցավ, ինչպես միշտ իրա բարձր արագության բուխառոցով, ես մտածեցի, որ հեսա ինձ կգտնի էլ նորից, ու ես վախեն մեի, որ այդ տեղից դուրս կամ այդ կանաչների ոչերի մեջից, ընկել էի քստիկիս թայներ կորել, ոտերս թացեր, համրսում էի, համ այդ վախից դողում էի, որ ես այնքը ինձ կգտնի, մինչև ժամը 6-ը մնացել եմ այդ կողմերը, հետո գնացի դպրոցի հայատ, դպրոցը հենց գետի կողքն ա, գնացի նստեցի հենց շան հաչոց էի լսում, հենց մեքենայից այն էի լսում, պաղկվում էի, որ հանկարծ չգտնեն, հետո մամայիս ձայնը լսեցի, արդեն որ գնացել էր մեր տուն, այնտեղ պատմել էր, թե ոչ մի բան չեմ արել, մի հատ ուղակի չափալախել եմ, հելե փախելա, արդեն տանեցիները դուրս են եկել ինձ փնտրելու, որ մամայիս ձայնը լսեցի, Հասմիկ, Հասմիկ դուրս եկա, ասի մամ, ասեցի հանկարծ ինձ մարդ չտեսնի, խնդրում եմ ինձ տեղից դուրս հանեք, որտև եթե եկան, ես էլ այդ դժողքն եմ գնալու, պապաս տեսավ ինձ այդ վիճակով, որ դեմքս կապտած էր, ականջիցս սարուն էր գնում, ասի խնդրում եմ, մենակ թե ինձ ստեղից գյուղից դուրս անեք, չգիտեմ ինչ ա լինելու վերջներս, ինչ ա լինելու, բայց ես շատ վատ եմ, պապաս ասավ ավելի լավ ա գնանք Երևան, այնտեղ համհիվանդանոց կգնանք, որտեղ եթե գնայինք Գավառի հիվանդանոց կամ ոստիկանություն,
Բոլորը Վարսիկի ծանոթներն են։ Եկան Երևան, հանրապետական հիվանդանոց եկա, որտեղ շատ վատ էի։ Ասացին պիտի պարկես, ասացի չէ, ես վախենում եմ մնամ, որովհետև ամուսինը մսածեցել ու հանրապետական հիվանդանոցում հաստատ Վարսիկի ծանոթները կան։ Ինձ էլ են ճանաչում, ես վախենում եմ։ Այնքան շատ սախապ վիճակերի մոտ, որ ես չգիտեի իմ ելքը ո՞րն է։ Կյանքումս չէի պատկերացնի, որ կա ինչ-որ հասարակական կազմակերպություն, ոնց որ կանանց աջակցման կենտրոնն է, որ կարող է ինձ օգնի, կարող է ինձ ապահով տեղ տա, որ ինձ այդ ժամանակ չվնասեն, այդ ժամանակը նորից հոգեբանորեն չճնշեն։ Ինձ ասեցին, եթե ապահովություն ես ուզում, զանգե էլ մի հատ։ Ծնողներս ոնց որ դեմ էին, թե ինչ կազմակերպություն, ինչ բան, որովհետև ռայոններում նման բան չկա։ Թեժ գիտ զանգեցի, ասեցին, որ հասցեում ես գտնվում, ինձ բերեցին այստեղ։ Եկա ապաստարան, այդ ժամանակ ես չէի հասկանում, թե ինչ էր իմ վիճակը, ոնց եմ, մենակ վախենում էի ու նույնիսկ կասկածում էի, որ կանանց աջակցման կենտրոնում Վարսիկի ծանոթները կլինեն։ Սկզբից իմ հոգեկան վիճակը այնքան վատ էր, որ ես չգիտեի, ոստիկաններ եկել ինձ հարցակննում է, ես չեմ կարողանում հասկանալ, թե ինչ է, ու ինքը ինձ ասում է, դե գրի, որ բողոք չունես, մարդը տա էլի, բոլորը թեկուս հարազատները, թեկուս ոստիկանները, ասում են բա երեխեքդ, բա ընտանիքդ, ու ոչ մեկը չի մտնում իմ դրության մեջ, որ ես չգիտեմ, ես մարդ չէի այդ ժամանակ։ Հետո երբ որ ես բողոքս շարունակեցի, գիտեք, կարծրատիպերը շատ էին, ինչ ես անելու, ոնց ես ապրելու, դե ասում եմ մի ոստիկան, ասում եմ, դե սովորական է, էլի ասում եմ մեր հայկինը, որ բաժանվի, ինչ պիտի անի, կամ պիտի գնա ռեստորան աշխատի, կամ մեր ավանդական անբարոյականությունը, դա իմ համար մի հատ տագնապեր, ու ես շաբաթներով լացում էի դրա համար։ Շնորհակալ եմ կանանց աջակցման կենտրոնին, որ ինձ ասում էին, եթե ինչ-որ մեկը քեզ ասել է, դու կդառնաս այդպես, իրենք են իրենց կարծիքն ունեն։ Առաջին օրվանից, որ ես սկսեցի գրել այդ թեմայով, մեզ եկան նամակներ Հասմիկի Սկեսրոջ կողմից, թե նրա ընկերուհու կողմից, ինչ-որ մի ինտերնետային պարբերականում սկսեցին ինձ իմ խմբագրությունը վարկաբեկել և փորձում են այդ կերպ ճնշել, որպեսզի մենք այդ մասին չգրենք, որպեսզի հնչեղություն չունենա հարցը, որ կարողանան գավառում իրենց տեղական դատարանում, ոնց ուզեն հարցը այդպես լուծեն։ Ես պատրաստ էի արդեն, որ նման խոչընդոտներ լինելու են։ Իսկ սկզբանե մենք գործի հետ ծանոթացանք հետևյալ կերպ, երբ Հասմիկը դիմեց կանանց աջակցման կենտրոն, նա ուղեգրվեց անմիջապես հիվանդանոցից, որտեղ դիմել էր իր վնասվածքների հետ կապված բուժողություն ստանալու համար։ Մենք Հասմիկին ցուցաբերեցինք իր ավանական աջակցություն և արդյունքում դիմեցինք ոստիկանություն, որտեղ Հասմիկը հաղորդում տվեց ամուսնու կողմից իր նկատմամբ կատարված բնությունների վերաբերյալ։ Իսկ սկզբանե ասեմ, որ և ոստիկանությունում, և դատարանում գործի քննությունը մեզ համար բավականին խոչընդոտներով հագեցած է եղել, քանի որ սկզբում ոստիկանությունը ցանկություն չուներ քրեական գործ հարուցելու, մենք բողոքարկեցինք ոստիկանի քննիչի գործողությունները, արդյունքում քրեական գործը հարուցվեց, իսկ հետագայում նաև դատարանում անընդհատ դժոխ կողմի վրա, այսինքն Հասմիկի նկատմամբ, ճնշումներ էին իրականացվում։ Բոլոր դատական նիստերը բավականին լարված միջավայրում էին անցնում, և նույնիսկ այդ լարվածությունը ինչ-որ մի պահ հասավ այն աստիճանի, որ մենք ստիպված եղանք գրավոր դիմել Հայաստանի Հանրապետության ոստիկանապետին և խնդրել աջակցություն, որպեսզի ապահովի Հասմիկի և նրան ուղեկցող մարդկանց անվտանգությունը դատական նիստերի դահլիճում և դահլիճից դուրս։ Հասմիկ Խաչատրյանի դեպքի հետ կապված համարյա բոլոր դատական լսումներին եղել եմ։ Բոլոր լսումներին գնում էի, որպեսզի հասկանամ, արդյոք ինչ-որ մի արդյունքի հասնելու է այդ կինը, թե ոչ, արդյոք մարդու իրավունքները Հայաստանում, հայաստանյան դատական համակարգում ամբողջովին են ոտնահարվում, թե Հասմիկը կկարողանա ինչ-որ արդյունքի հասնել։ Դատական լսումների ժամանակ ես զգում էի, որ այնտեղ կազմակերպված, ուղղորդված ինչ-որ պահեր կային, կային հատուկ մարդիկ, ովքեր գալիս էին դատաքնությունը խանգարելու։ Սոցիալիստ Ահարոնյան կար, անունը հիմա չեմ հիշում, ինքը եկավ ու ես զգում եմ, որ դատի ընթացքում իր թիրախը այդ օրը ես եմ, որովհետև ամեն կերպ փորձում էր իմ հետ կոնտակտի գնալ, ես էլ ամեն կերպ
դա փորձում է թույլ չտալ։ Ի վերջո մոտեցավ, ասեց, ինձանից հարցազրույց չեք վերցնելու, ասեցի ոչ։ Ինչու, ասեցի, որովհետև ես ինքս եմ որոշում, ումից հարցազրույց վերցնեմ եւ ումից չէ։ Հետո սկսեց ինչ-որ վիրավորական արտահայտություններ։ Ավելի ուշ տեսա, որ իմ հետ չի կարողամ գնալ Բախման, սկսեց տղաների հետ Բախման գնալ, եւ ես այդ ընթացքը նկարում եմ իմ ձեռքի կամերայով։ Դուք պիտի սեվամի դեպք չեք վեք, ձեզ ավտոբուսով արի գարե։ Եկեք եկել էլ քեք եկել Հայաստանը խանգարում։ Եվ իրենց հետ եկել էր մի տաքսիստ եւ տաքսիստի կինը, ովքեր հետո ներկայացան, որ իրենց ուղակի բերել էին, բայց դա այդպես չէր։ Տաքսիստը մի քանի անգամ հարվածեց իմ տեսախցիկին։ Ինչ-որ վիրավորանքներ հնչեցրեց իմ հասցեին, որով հետո գործ հարուցվեց, որովհետև ես դիմեցի դատարան։ Առերեսման ժամանակ տաքսիստը հայտնվեց քնիչի սենյակում, լրիվ կերպարանափոխված էր այն մարդով, որ վիրավորում էր ինձ եւ այլն։ Ոստիկան գնացել կանչել, խնդրեց, որպիսի հետ վերցնեմ դիմումը, ասաց հացի սվայս մի եղի։ Ես հետո պարզեցի, երբ որ այդ Ահարոնյանին մի քիչ ուսումնասիրեցի, հետո պարզեցի, որ Ահարոնյանը չնչին գումարներով կարող են նման գործերով զբաղվել։ Ես չեմ բացառում, որ այս դեպքում Բախտագուշակ Վարսիկը կարող էր վարձած լինել այդ անձին, որպիսի գար և դատարանում նման քաշքշուկ սարքեր։ Ինձ թվում է, ոչ այնքան ադեկվատ նպատակ ուներ այդ ամեն ինչ, էլ իրենք կարծում էին, որ Գարվարի սահմաններում ամեն ինչ իրենց վերահսկողության տակ է, ուրեմն Գավառի սահմաններից դուրս էլ պիտի իրենց վերահսկողության տակ լինի, բայց այդպես չէր, իրենք դա չէին հասկանում ուղղակի։ Դիմեցինք երկու դիմումով երեխաների բնակության վայր, որովհետև երեխաներից չէին տալիս, Սարգիս ասում էր, երեխաներիդ երեսը չես տեսնի, տես ես հեսա քեզ բանով, դատարանով կսարքեմ անբարոյական, կսարքեմ մայրական իրավունքից կզրկեմ, դու գիտես, որ մեր դեմը խաղ չկա, մեկա ես քեզ սպանելու եմ, մեկա ես չեմ նստելու, դու էդ լավ գիտես, որտեղ ես լավ տղայ եմ։ Առաջադրված մեղադրանքի փոփոխումը կատարվեց դատարանի կողմից եւ կատարվեց միայն դատավճիռ կայացնելու ժամանակ։ Առաջադրվել էր մեղադրանք Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 119-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով, այն է խոշտանգում, որը կատարվել է անձից այլ կախվածություն ունեցող անձի նկատմամբ անձի կողմից։ Իսկ արարքը վերաորակվեց 119-րդ հոդվածի այդ նույն հոդվածի առաջին կետով, այսինքն ուղղակի խոշտանգում առանց որևէ ծանրաստող հանգամանքի։ Դա հնարավորություն տվեց, որպեսի դատարանը կիրառի շատ ավելի մեղ պատիժ եւ այնուհետեւ կիրառի համաներման ակտը եւ պատժի կրումից ազատի Սարգիս Հակոբյանին։ Ինչն էր հետաքրքիր, ուրեմն դատարանը իր վճռում հիմնավորում էր, թե իբրև այդ այլ կախվածություն ասվածը Սարգիսի եւ Հասմիկի հարաբերություններում գոյություն ունենալ չէր կարող, քանի որ նրանք օրենքի ուժով ամուսիններ չէին հանդիսանում եւ որևէ կախվածություն չուներ, քանի որ Սարգիսը չէր աշխատում, Հասմիկի նյութապես չէր աջակցում եւ այլն։ Մենք երբ փոխակերտեցինք դատարանի այդ վճիրը, բերեցինք հիմնավորումներ այն առումով, որ անպայման չի, որպեսի անձը անձած միջև ամուսնությունը պետական գրանցում ստանա, որպեսի նրանք համարվեն ամուսիններ։ Սարգիսը եւ Հասմիկը համարվել են փաստացի ամուսիններ, ապրել են մեկ հարկի տակ եւ Հասմիկը ակնհայտ կախվածություն է ունեցել Սարգիսից, եւ ֆինանսապես կախվածություն է ունեցել, եւ նյութապես եւ հոգեպես։ Սա միանշանակ հիմնավորում էր ծանրաստող հանգամանքի առկայության փաստը։ Առաջադիմնի դատարանը վերջացավ եւ Սարգիսին համաներումով խոշտանգումը փոխեցին, թվեցին թեթև մարմնական վնասվածք եւ առաջի Ադյանի դատարանով իրենք որոշեցին տարի կես դատապարտում եւ համաներումով հանեցին։ Դատարանից իրեն ազատ արձակեցին, դատավորը անարդարացի որոշում կայացրեց եւ ամեն անգամ ես ասում եմ Երանի կեն ժամանակ, որ ես դատավորին հիմա տեսնեմ, ասեմ, ոնց էր Սարգիսը անմեղ, որ մի 10 օր հետո ինքը
ծնողներին էր ծեծել տունը հերկիզել էր ու ծնողներն էին իրենց ձեռքով իրենց տղային տվել ոստիկանություն զանգահարել ու հիմա ինքը ձերբակալված է։ Ամեն ինչը շուռ եկավ ծնողների դեմ, այն ժամանակ էլ էր ծնողների դեմ, ուղղակի այն ժամանակ ես էի առաջի թիրախը, որ ինձ շպրտում էին դեմը, թե մարդը տա, պիտի ձենը կտրես, պիտի իրան յոլա տանես, իրանք երկրորդ շարք էին։ Արդեն 2 տարի է անցել։ Օ, 2 տարվա ընթացքում կանանց աջակցման կենտրոնը Էլինորից իմ կողքինն է։ Աղջիկս թերի լսող է, աղջիկս ավելի շատ աշխուժ է, աղջիկս հետ ավելի շատ աշխատանք է պետք, աղջիկս սովորում է հատուկ դպրոց Երևանում թերի լսողների։ Սարգիսը դպրոց եկավ այդ ժամանակ, ասավ քո երեխեքին դու պահի, ես չեմ կարում երեխեքին յոլա տանեմ, աղջկան Վարսիկին չեմ կարում, ինքը լացում է ամեն օր, ամեն օրը մի բան է կոտրում, գալիս եմ տուն, տենում եմ կոշիկներս այնտեղ է, կեղտոտ է, կամ ավտոյիս բալանիներն է կորցրել, ապարատներն է հանել շպրտել, ես չեմ կարում իրան տեր կանգնեմ, քո երեխին տեր կանգնի։ Աղջկաս տվեց, ես սպասեցի, որ տղաս էլ պետի գար, տղես ասավ պապ, որ հետա մոտոն կտաս, այդ ժամանակ իրա պապան իրեն մոտո էր առել։ Ասավ չէ, չեմ տա, պլանշետն էլ երեխուցեռից վեկալեց, տղես ասավ չէ, չեմ գալիս հետդ։ Այդ սկզբի ընթացքը տղաս հետս այսպես լավ էր, այն ժամանակ թողում էր, որ իրան գրկեի, կամ խոսում էի, հետս նորմալ էր խոսում, բայց արդեն մի 2 ամիս հետո տղաս այնքան բաներ ա ինձ ասում, ամենավերջի ստոր բառերն ա ասում, որ ինչ հայրն ա կրկնել, էլ նորից ինքը կրկնում ա, գնա չկպնես ինձ, հեռու մնա, ասում ա դու ինձ կտանես, կմորթես, սիրտս կհանես, կծախես։ 7 տարեկան տղան ինչ ա մտածում, ասում եմ՝ բատես քուրիկիդ ո՞նց եմ ես պահում, ասում՝ ընդեղ քեզ պապաս ասել ա ուրիշ տղա էլ ունես, Վարսիկը քո աղջիկն ա, դու էլ ուրիշ տղա ունես։ Այսինքն տղայիս այնքան են իմ դեմ լարել, ու քիչ ժամանակ չի, արդեն 2 տարի ա։ Գիտեք, 2 տարի պայքարում եմ, որ երեխայիս հետ բերեմ, 2 տարի պայքարում եմ, որ արդարություն լինի, 2 տարի պայքարում եմ, որ Սարգիսը իր արածի համար պատրժվի։ Սարգիսը հիմա ձերբակալված է, եւ մի քանի օր առաջ ոստիկանություն զանգահարեցին եւ ասացին, որ գործ են ուղարկում դատարան, եւ Համլետիկին, իմ տղային պիտի հարցակնեն որպես անչափահաս, եւ ծնողներից մեկը պիտի ներկա լինի։ Մի ցավալի հարց էլ դա է, որ տղաս մինչեւ հիմա մոտս չի։ Գնացի, գիտեք, տղաս այսպիսի մի բացատրություն տվեց, որ ես եմ հերկիզել տունը, իբր իմ տղան։ Ու գիտեք ինչն է հիմա իմ համար դժվար, որ տղաս այդ ընտանիքում ամեծանում, արդեն հիմիկվանից սկսել է ինքը սուտ խոսել, հիմիկվանից ինքը ինձ վերաբերվում է, դու իմ մաման չես, դու ինձ չես սիրում, դու քաղաքում ինչ ես անում, պապաս ճիշտ է արել, որ քեզ ծեծել է։ Հարցնում եմ, ասում եմ, ո՞նց է դա սերը տղես, ես ուզում եմ, որ դու գաս մեր տուն։ Ասում է, շատ լավ է, քո ինչ գործ, դու ով ես։ Այն տղան, որ ես 6 տարի ինքը իմ հետ է մեծացել, 6 տարի առանց իմ ձեռքը բռնելու չի քնել։ Երեխաների դատարանով տվել են ինձ բնակության վայր, բայց հորը անարգելք տեսակցություն, բայց մինչև հիմա իրենք բողոքարկեցին վերաքննիչ դատարանում, թե տղան թող մնա մոր մոտ, բայց իրենց բողոքը նորից մերժվեց, որովհետև երեխաները երկուսն էլ նորից տվեցին ինձ, հարկադիր նամակ ենք ուղարկել, որ երեխային հարկադիրով վերցնենք, սպասում ենք նամակի պատասխանին, հույս ունեմ, որ կանի, չնայած մի քիչ վախենում ենք, որ արդեն Գավառի տարածաշրջանն ա ու բոլորը Վարսիկին ծանոթ են, բայց էլի չեմ հանձնվի, ոնց էլ լինի, ինչ էլ լինի, մինչև ամենավերջի հատյանները բողոքարկելու եմ, որովհետև տղաս մեղ կա, որ այդ ընտանիքում մեծանա, ես փախել եմ, փրկվել եմ, ես կայացել եմ, հիմա ես արդեն ունեմ իմ սեփական բիզնեսը, փոքրիկ բիզնեսը, որ կարողանում եմ դրանով գումար աշխատել, կարողանում եմ երեխայիս պահել, կարողանում եմ ես ապրել, ինձ շատ մեծ աշխատանք է հիմա պահանջվում, որ նորից հետ բերեմ իմ տղային որպես իմ տղա։ Վերաքննիչ դատարանը մերժեց մեր բողոքը, մենք հիմա վիտրապեկ բողոք ենք բերել, եւ դատական ակտը փոխարկել ենք 3 մասով: համաներում կիրառելու ակտի մասով, քաղաքացիական հայցը մերժելու մասով, նաև արարքի վերավորակման մասով։ Ներկայում Սարգիս Հակոբյանը ձերբակալված է ծնողներին ծեծելու և տունը հրկիզելու մեղադրանքով։